Եվ բալետի ազգային ակադեմիական թատրոնի հակառակողմում Արամ Խաչատրյան համերգասրահում 3 մեկնարկել է հայ կոմպոզիտորական արվեստի 12-րդ փառատոնը։ Երկար տարիների պատմություն ունեցող հայ կոմպոզիտորական դպրոցի ավանդույթների եւ ներկայիս ձեռքբերումների պահպանության ուղղված այս ծրագրի կազմակերպիչը Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբն է։ Եվ մեր տաղավարում է Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի տնօրեն Սարգիս Բալբաբյանը, բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալ եմ, որ եկել եք մեր տաղավար Սարգիս եւ խնդրենք միանգամից ներկայացնեք փառատոնը 12-րդներ ինչպես անցավ համերգը։ Երեկվա համերգը շատ լավ անցավ, շատ դրական արձագանքներ ունենք եւ հնչեցրեցինք շատ կարևոր ստեղծագործություններ, շատ մեր կարևոր կոմպոզիտորների Արնո Բաբաջանյան, Ղազարոս Սարյան եւ Ջոն Տեր-Թադևոսյան։ Այս տարի շատ-շատ հոբելյաններ ունենք հայ կոմպոզիտորների եւ հատկապես 100-ամյակներ։ Այս տարի նրան մեջ Էդվարդ Միրզոյանի, Արնո Բաբաջանյանի, Ադամ Խուդոյանի 100-ամյակները, ինչպես նաեւ անցած տարի Ղազարոս Սարյանի 100-ամյակներ, որը որ մի փոքր այս կորոնավիրուսային խնդիրների պատճառով չկարողացանք համերգով ներկայացնել մեր հանդիսատեսին, մեր ունկնդրին եւ ոնց որ հենց առաջին համերգին մեր փառատոնի հնչեցրեցինք Ղազարոս Սարյանի Պասակալյանի արժևորում նրա կոմպոզիտորական դպրոցին, կոմպոզիտորական արվեստին։ Իդեպ առաջին փառատոնը հենց Սարյանին էլ նվիրված է։ Այո, 2010 թվականին։ Եվ ունենք նաև Ջոն Տեր-Թադևոսյանի 95-ամյակը, Միխայել Կոգժայևի եւ Երվանդ Երկանյանի 75 եւ 70-ամյակները, եւ ամեն տարի մեր փառատոնը նվիրում ենք մեկ կոմպոզիտորի եւ նրա շուրջ էինք խարոսվում ամբողջ համերգային ծրագիրը, նաեւ բնականաբար կատարելով այլ կոմպոզիտորների ստեղծագործություններ։ Այս տարի, քանի որ ունենք շատ հոբելյաններ, կանդրադառնանք բոլոր հոբելյաններին, ոչ միայն փառատոնի ընթացքում, այլ նաեւ ամբողջ տարվա ընթացքում մեր համերգային գործունեության մեջ։ Այո, այս տարի Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբն էլ նշում է իր հոբելյան 15 տարի։ 15 տարեկան, այո։ Այո։ 15 տարին հաշվում ենք երիտասարդականի հետ միասին։ Այո, այն պահից, երբ որ նվագախումբը ստեղծվել է։ Սկզբից հիշեցնենք ուղղակի 2000 երիտասարդական։ Այո, 2006 թվականի հունվարի մեր առաջին համերգով բացվեց։ Նաև Ալեքսանդր Սպենդերյանի 150-ամյակն է։ Ամենակարևոր ամյակներից մեկը, որին սկսել ենք անդրադառնալ անցած տարվանից, եւ մայիսի 17-ի համերգին հնչելու են նրա 3 ստեղծագործությունները, 3 արմավենի, ինչպես նաև 2 նախերգանքներ, որոնք որ կարելի ասել մոտ 50-60 տարի չեն հնչել եւ նույնիսկ նոտաներն էլ շատ մեծ դժվարությամբ կարողացան գտնել, հիմա պատրաստում են նվագաբաժինները, որպեսզի դրանք նույնպես ներկայացնենք մեր ունկնդրին, ինչպես նաև Ալեքսանդր Սպենդյանի ստեղծագործությունները այս տարի մեր նվագախումբը ձայնագրելու է եւ դա հետո թողարկելու ենք։ Իրականում Ալեքսանդր Սպենդյանի կոմպոզիտորական արվեստը մեր առաջին կոմպոզիտորներից է, սակայն մեզ շատ քիչ բան է հայտնի, այսինքն գիտենք 3 արմավենին, մի քանի այդպես սիմֆոնիկ ստեղծագործություններ, օպերա եւ վերջ, բայց ունի նաեւ շատ կարեւոր եւ արժեքավոր ստեղծագործություններ, որոնց մենք անդրադառնալու ենք, եւ շատ կարեւորում եմ նաեւ դրանց ձայնագրումը եւ հետագայում նաեւ թողարկումը տարբեր մեդիա հարթակներում։ Շատ կարևոր գործով եք զբաղվում իհարկե, որովհետև այդ ամենը կմնա արխիվում եւ սերունդները նույնպես կվալեն ձեր կատարումները։ Փառատոնի շրջանում մշտապես դուք հրավիրում եք հատուկ երաժիշտների նաեւ դրսից, այս տարի ինչ ձևաչափով է անցնելու փառատոնը։ Մենք հյուրեր դրսից։ Հենց երեկվա համերգին ունեինք 2 հյուր՝ դիրիժոր Վահագ Պապյանը եւ ջութակահար Հայկ Կազազյանը։ Հայկը ներկայացրեց Բաբաջանի ջութակի կոնցերտը, որը մի 2 ամիս առաջ ներկայացրել էր Ռուսաստանում։ Նշեմ, որ այս կոնցերտը, չգիտեմ, շատ երկար ժամանակ չէր կատարվել Հայաստանում, եւ շատ ուրախ եմ, որ վերջապես մենք կարողացանք Արնո Բաբաջանյանին տեսնել նաեւ այլ այսպես կոնցերտային ժանրում, որովհետեւ գիտեք, որ բոլորը գիտեն նրա երգերը, կինոերաժշտությունը, բայց նա կարծես բացահայտված չէ նաեւ իր ջութակի կոնցերտով։ Եվ որքանով հասկանում եմ, աշխատում եք հնչեցնել այն ստեղծագործությունները, որոնք երկար տարիներ չեն կատարվել։ Այո, ունենք շատ գեղարվեստական բարձր արժեք ներկայացնող ստեղծագործություններ, որոնք ցավոք չեն հնչվում, կամ նոտաները չկան, կամ դրանց հնարավորությունը չկա հնչեցնելու, եւ հայ կոմպոզիտորական արվեստի կարևոր աշխատանքներից մեկն էլ հենց դա է։
Շատ լավ, մինչև մայիսի 22-ն է լինելու փառատոնը, բոլորին ինչ համերգներ կան, ունենք արդեն կոնկրետ օրական։ Այո, իհարկե, մյուս համերգը մայիսի 17-ին է, կղեկավարի Սերգեյ Սմբատյանը, կհնչեն Ալեքսանդր Սպենզերյանի 3 ստեղծագործությունները, որոնք արդեն նշեցի, և կլինի նաև պրեմիերա Երվանդ Երկանյանի 7-րդ սիմֆոնիան, որ առաջին անգամ է կատարվելու։ Առաջին անգամ։ Առաջին անգամ։ Առհասարակ։ Այո, առհասարակ առաջին անգամ։ Եվ մայիսի 22-ին կունենանք փառատոնի փակման համերգը, որտեղ Արամ Թալալյանը Ռուբեն Ասետրյանի ղեկավարությամբ կներկայացնի Ադամ Խուդոյանի Թավջութակի երկրորդ կոնցերտը, որը ի դեպ շատ հետաքրքիր գեղարվեստական բարձր արժեք ներկայացնող ստեղծագործություն է, նույնպես ոչ այնքան հայտնի։ Ասացիք, որ ձայնագրման պրոցեսը իհարկե շատ կարևոր է, որպեսզի հա այդ բոլոր ստեղծագործությունները նաև այսօրվա տեխնիկայով ձայնագրվեն և լավ որակով մնան սերունդներին, որտեղ եք ձայնագրվում, ինձ հետաքրքիր է, ստուդիաներ ունենք մեծ նվագախմբի համար ձայնագրության։ Մեր նվագախումբը արդեն որոշ ձայնագրություններ արել է ռադիոտան ստուդիայում, ինչպես նաև մարզահամերգային համալիրում, սակայն ձայնագրել ասելով ի նկատում ենք համերգների ձայնագրումը բարձրակարգ տեխնիկայով, ձայնագրումը և նաև վիդեո նկարահանումը, որը հետագայում տեղադրվում և ներկայացվում է տարբեր մեդիա հարթակներում։ Նաև նոտաների թվայնացումը և պահպանումը շատ կարևոր է, հետաքրքիր է երաժիշտների համար այդ նոտաները, որ ձեր միջոցներով թվայնացվում են, հասանելի են։ Իհարկե, նշեմ, որ ոչ միայն Հայաստանի բոլոր նվագախմբերը կարող են օգտվել այդ նոտաներից, քանի որ դրանք մենք հանձնում ենք տարբեր արխիվներին, որոնք որ նախարարության կողմից են հստակ սահմանված, ինչպես նաև այդ նոտաները ազատ են և կարող ենք օգտագործել նաև այլ նվագախմբեր և մենակատարներ, որին մենք ամեն ինչ անում ենք, որ դա ստացվի, և շատ ուրախ եմ, որ այս տարի Էդվարդ Միրզոյանի 100-ամյակին շատ-շատ երկրներից ունենք նամակներ, որ ցանկանում են Էդվարդ Միրզոյանի նվիրված համերգներ կազմակերպել, և նույնիսկ ոչ հայեր, որը որ շատ-շատ կարևոր է, և իհարկե ցանկանում են նոտաները, և այս դեպքում միայն թվայնացված և այսպես տպագիր նոտաները ուղարկելը կարող է հնարավորություն ստեղծել, որպեսզի նրա սիմֆոնիկ կամերային ստեղծագործությունները հնչեն նաև արտերկրում և նաև այլ նվագախմբեր ներգրավեն այս աշխատանքը։ Եվ ուղարկել եք, այսինքն կհնչի։ Այո, մի մասին ուղարկել ենք, մի մասին պատրաստվում ենք պատրաստել և ուղարկել։ Անցյալ տարի մարտից առաջ դուք հասցրեցիք, հա, միջև այս համաշխարհային լոկդաունը, նվագախումբը հասցրեց, եթե ճիշտ եմ հիշում, եվրոպական շրջանավարության գնալ։ Այս տարի դեռ չեք հասցրել ոչ մի տեղ։ Այս տարի դեռ չենք հասցրել, բայց պլաններ կան, ունենք մոտ 4-5 հյուրախաղ, որը հետաձգվել, այսպես անընդհատ հետաձգվում է, բայց ես լիահույս եմ, որ այս տարի գոնե 2 մեծ հյուրախաղ կունենանք, մեծ հույս ունեմ, որ ասենք, որ երկրներում որ հենց լինի, այո, այսինքն տեխնիկապես դա արդեն հնարավոր է կազմակերպել։ Այո, տեխնիկապես հնարավոր է, բայց համերգասրահներ ունեն շատ, հատկապես Եվրոպայում ունեն շատ սահմանափակումներ եւ ունկնդրի մասով եւ երաժիշտների բեմում գտնվելու մասով, այսինքն սիմֆոնիկ նվագախմբի այսպես մեծ 70-80 հոգով համերգանելը բավական բարդ է եւ այս պահին գրեթե անհնար։ Սակայն մեծ հույսեր ունենք, որ ոչ միայն Եվրոպայում, այլ նաև միջազգային երկրներում այդ կորոնավիրուսային իրավիճակը մի քիչ թուլանում է և հնարավոր է դառնում հյուրախաղերը արդեն ֆիքսել։ Իսկ մեզ մոտ ինչ սահմանափակումներ կան այն մարդկանց համար, ովքեր դեռ չեն եղել համերգասրահներում։ Մեր դեպքում միայն սոցիալական հեռավորության սահմանափակումներն են, ազատ աթոռներ մոտ 30% համերգասրահում պարտադիր դիմակ կրել, իրարից լինել հեռու այն բոլոր ստանդարտ սահմանափակումները, բայց պետք է նշեմ, որ շատ մեծ ակտիվություն ունենք համերգներին և գրեթե բոլոր համերգների համար տոմսերը և վաճառվում են և շատ մարդիկ դիմում են հրավիրատոմսեր ստանալու համար, շատ-շատ ուրախալի է սա և շատ ակտիվ է նաև Facebook-ը, սոցիալական ցանցերը, այսինքն մենք ունենք այդ ծարավը դեպի դասական երաժշտություն, մարդիկ ցանկանում են գալ համերգներին և մենք էլ բավական ակտիվ այսպես ամիսը մոտ 5-6 համերգով հանդես ենք գալիս և շատ ուրախ եմ, որ արդեն կարողանում ենք ամբողջական ստեղծագործական գործունեություն իրականացնել։ Այս ամսվա համերգները սահմանափակվում են միայն կոմպոզիտորական այս փառատոնի շրջանակում, թե կան նաև այլ համերգներ։ Չէ, կան համերգներ իհարկե։ Խնդրեմ ներկայացնել։ Իհարկե, ասեմ, որ ինչպես ամեն տարի մայիս ամսին մենք միշտ նախաձեռնում ենք նաև այսպես ոչ այնքան դասական համերգները, որոնք որ մեր նոր և երիտասարդ ունկնդրին ներգրավելու ծրագրի մի մաս են, և այս տարի մայիսի 26-ին լինելու է Սիմֆոնիկ Հայ Ֆիլմ համերգը և Հայկական կինոնկարների
Երաժշտությունները կհնչեն մարզահամերգային համալիրում մայիսի 26-ին։ Իդեպ մի նոր տեխնոլոգիայով ենք իրականացնում դրանք, երբ էկրանը եւ երաժշտությունը ամբողջությամբ այսպես համընկնում են իրար հետ եւ որը ավելի էմոցիոնալ եւ հետաքրքիր է դարձնում ունկնդրին տեղափոխելով հենց այդ ֆիլմ եւ հիմնական շեշտը դնելով սիմֆոնիկ հնչողության եւ երաժշտության վրա։ Վիզուալ փաստորեն կվայելեն նաեւ։ Այո։ Ու ավելի պատասխանատու կլինի Մայքլ Ջեքսոնի երաժիշների կրկնելու ենք, մեծ հույս ունենք, որ սեպտեմբերին այն հնարավոր կլինի իրականացնել։ Այո, աշխատում ենք այդ օգոստոսի 29-ին նրա ծննդյան օրն է, ինչպես որպես։ Մի քանի օր հետո կփորձենք խորհուրդ այդ օրը արեք։ Ինչպես նաեւ ձեր սիրելի գիտեմ նաեւ որ ռոքի հետ կապված է, այո, հետաքրքիր։ Որը որ նույնպես ընթացքի մեջ է եւ նախապատրաստական աշխատանքներն է, սիմֆոնիկ ռոք, այսպես կոչվող ծրագիրը նույնպես ես մեծ հույս ունեմ, որ այս տարի կներկայացնենք մեր ունկնդրին։ Մի խոսքով բուրն են, այսպես ասենք, ծրագրերը աշխատանքային։ Հայաստանում, այո։ Հայաստանում։ Մենք շատ ուրախ ենք, որ մենք Հայաստանում ենք եւ այլում ենք այդ կատարումները, իհարկե։ Շնորհակալություն ենք այս օրը սկսեցիք մեզ հետ, հիշեցնենք, որ մինչեւ մայիսի 22-ը կանցկացվի Հայ կոմպոզիտորական արվեստի 12-րդ փառատոնը, տոմսերի համար կարող եք tomsarkh.am եւ Արամ Խաչատրյան համերգացրեի tomsarkh։ Սարգսին մի զանգեք tomsarkh-ի համար, որ այնտեղից վեցրեք։ Շնորհակալ եմ եւս մեր եկակ մեր տաղավար, շարունակում ենք եթերը։